մեր Ստե գիտես ինչն է սխալը նաև, դա գալիս է սոցիալական ցանցերից։ Այսինքն այսօրվա դրությամբ, որտեղ ֆրցնես, որ էջը նայես, որ բան, ընդամենը 3 բան է ռեկլամետում։ 3 բան է քեզ ներկայացնում՝ կրեատին, ամինո կամ բան, պրոտեին։ Էսա։ Դե Հասկացա՞ր։ մենք քո հետ Բայց երբ որ մենք սկսեցինք ունենանք, էդի անել, ապրես, հա։ երբ որ ունենանք մեկը, որ նստի առանձին առանձին բացատրվի, օրինակ, էսի խոսքի Արգինինը բետա ինչ ա, արգինինը ինչ ցիտրուլինը անում, որ սա ինչ դեպքում անում, ա։ սա ինչ անում։ Okay, եթե դու գնացիր, ունես այս խնդիրներ, այս ինչ խնդիրները, նաև ես բժիշկներ էլ գիտեմ, որ ասենք տեստեստերոնը բարձրացնելու համար հավելյալ սնունդներ են նշանակում, ոչ թե ասենք ասում են գնա այս ինչ հաբեր ար դեղարանից, որտեղ սա արդեն դեղ է, իսկ սա հավելյալ սնունդ է։ Այդ է տարբերությունը, okay։ Սրա ազդեցությունը ավելի շատ է կողմնակի բաները, էֆեկտները, իսկ սրան Մի ավելի բան քիչ էլ է։ ասեմ էլի, նայեք, ուրիշ է, երբ որ սովորական մարդիկ, որոնք կյանքում սպորտում չեն եղել ու եկել են նիհարելու կամ քաշ հավաքելու կամ մկանային զանգված հավաքելու համար, երբ որ իրանք բանիմաց չեն գործում, հա, ուրիշ է, երբ որ մարզիչներն են, ճիշտ տեղեկություն չեն կարողանում տալ հաճախորդներին, որտեղ sense խնդիրներ, հեսա SMS-ները կկարդանք, հա, շատ ա լինում, որի արդյունքում որոշեցինք մենք բոլորով, որ ստեղծենք այդ սեպտեմբերի վերջի կիրակի օրվա համար սեմինար հատուկ մարզիչների համար, Մանոն հեսա կներկայացնի ինչ ենք անելու, որ իրենք ճիշտ ներկայացնեն, թե որ պրոդուկտը որ դեպքում ինչ է կատարում, կամ որ դեպքում կարելի է խմել, որ դեպքում բացառենք խմելը, հա։ Այո, սրա դեպքում այո, մենք որոշեցինք, որ էսի կազմակերպենք անպայման սեպտեմբերին, իհարկե օրը բառը մեջ կդեղեկացնենք ժամը եւ վայրը, բերում ենք ամենատարբեր մասնագետներ, ստե մենակ չենք ներկայացնելու, թե հավելյալ ինչ է։ Մենք ուզում ենք կոնկրետ մարդկանց ներկայացնել, թե դի ոնց ես վաճառում, ոնց ես ստանում, բժիշկը ասել, այսինքն նայեք, ունենալու ենք տարբեր մասնագետներ, ունենանք էնդոկրինոլոգներ, որոնք կբացատրեն էֆեկտները մարմնի վրա ոնց է աշխատում, օրինակ, կամ ինչ օրգանի վրա են, ինչի ոնց, բժշկական առումով։ Կլինի իհարկե մեր հետ Դոկտոր Դավիթը։ Դոկտոր Դավիթը, ինքը իր մասով կխոսա ամեն ինչը, ես կարող եմ խոսամ, չգիտեմ, ընդհանրապես հոգնել եմ դրա մասին խոսալուց, ես կխոսամ երևի իր մարքեթինգի մասով կամ չգիտեմ, թե ոնց դառար դու սենց հաջողակ։ Դե հա, ուրախանամ դրա մասով, okay։ Դե Արտուրը խոսելու է։ Այո, Արտուրը, դե Արտուրը կբացատրի, այ մեկը ինչ գործ կարա անի, իբր, բայց ավելի շատ սպորտային կողմից, սպորտային գծով։ Իհարկե նաև մեր հետ կլինի, ավելի շատ կասեմ բիզնես առումով, նկատի ունեմ կարա լինի վաճառքը կամ դա ընդ սովորացնելու ենք նաև ոչ թե մենակ հավելյալ սնունդի վաճառք, այլ դու ոնց կարաս վաճառես քո ծառայությունը, պես կարաս վաճառես կամ որպես ապրանք, մարզիչ, ապրես որպես մարզիչ, ոնց կարաս քո ծառայությունը վաճառես մարդուն, չէ՞։ Ի վերջո, հիմա մենք ունենք շատ մարզիչներ, որ ես քեզ ասում եմ, խելացի, շատ խելացի մարզիկներ են եւ նաև մարզիչներ են, շատ խելացի են, ես ընդունում եմ իրանց բոլորին, հատ առ հատ, բայց այդ մարդիկ չեն կարում իրանց ներկայացնել, այդ դրա խնդիր, okay։ Մենք կօգնենք, անպայման կօգնենք, թե ոնց կարողանան այդ մարդիկ իրանց ներկայացնել, դրա համար կկանչենք այս ոլորտի ամենաուժեղ մասնագետին։ Նախ պետք է իմանան, որ ինչ է ինքը սապլիմենտը ներկայ։ Ուրեմն դրա համար է մեր հետ կլինի Գրիգոր Առաքելյանը, Group Capital-ի հիմնադիրը, ինքը հաստատ այդ գծով մեզ շատ մեծ խորհուրդներ կտա։